ես որպես հասարակ քաղաքացի, Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացի, ես ոչ մի ինֆորմացիաներ չունեմ վերևներում ինչա կատարվում, ինչպես բոլորը, դրա համար իմ միակ պահանջը նաեա, որ օրենքը չխախտվի, երեք տեսանք մենք մեր սահմանադրությունը ոնց էր խախտվում, շարժվել նույնիսկ չէին թույլատրում քաղաքացիներին, հասարակ էդ իմ իրավունքն է, հենց սահմանադրությունում գրված է կոնկրետ, եւ սուտը հանենք, միայն սուտը, բոլորին եմ խնդրում, ես ուղղակի օգտվելով առիթից, կապ չունի Նիկոլականներ, մյուս բոլորին խնդրում, սուտ չխոսանք, եթե սուտ չխոսանք, խնդիրները լուծվում ա մեր։ Սուտը դարելա, քանի որ մեր հիմա գործող վարչապետը հիմնականում շատ բան, շատ տեղեր դա ապացուցված է, դա ապացուցված է, որ սուտը ասել, այս սուտը դարելա ինչ-որ արժեք ոնց է, դրա պատճառով այսօրն ենք, եթե սուտը հանեն, բոլորը ճիշտ խոսեն, ամեն ինչ կընկնի իր տեղը, այսքան էս ասեի։ Ես, այո, ես չեմ ուզում, որ իմ երկրում ինձ ղեկավարի, ես ենթարկվում եմ, չէ, ղեկավարին, որպես շարքային, զինվոր շարքային քաղաքացի, ես չեմ ուզում, որ իմ ղեկավարը ստերով առաջ տանի, ես մնացը չեմ ասում, շատ բաներ կասելու, իհարկե անձնական կարծիքս չեմ ուզում ասեմ, սա ինչ-որ փաստ է, չէ։ Եվ ուզում եմ փոխեմ, որ սուտասան չլինի գոնե, ավելի հզոր մարդ լինի, որը կարողանա մեզ ղեկավարի, մեզ չասի, գնանք ինչ-որ էսել տանք, որ մեզ չգան մեր վիզը կտրեն, ես դրան չեմ հավատում, որ ինձ ասի, չէ, ինձ ոչ թե հարցնի, այլ ինձ ասի, զենքդ վեկալ ու գնա պահի քո երկիրը, այդ եմ ես ուզում։